Ազգային ժողովի խորհրդարանական խմբակցությունների ղեկավարներն այսօր խորհրդարանում կայացած ճեպազրույցում խոսում էին բացառապես Ղարաբաղի ադրբեջանական շփման գոտու մարտական գործողությունների մասին։ ՀՀԿ խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանն ասում է, որ ընդհանրապես չի հավատում հաստատված հրադադարին, քանի որ Ադրբեջանն անկանխատեսելի է։ Դուք լսել եք Թուրքիայի ռազմատենչ հայտարարությունները եւ այն կասկածները, որ հրարողների հիմնական դերակատարը դա Թուրքիան է եւ բնականաբար դա հետեւությունների անում այն մասին, որ կարող է բավականին լայնածավալ մասշտաբի գործողություններ սկսվեն ոչ միայն Ադրբեջանի եւ Հայաստանի մասնակցությամբ։ Դա ցանկալի չեմ ես համար, բայց նորից եմ կրկնում, մենք պետք է պատրաստ լինենք նաեւ դրան։ Սերժ Սարգսյանը գերմանական Deutsche Welle հեռուստան ռադիոընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է, որ Հայաստանը դեմ չէ խաղաղապահների տեղակայմանն Արցախում։ Վարան Բաղդասարյանն ասում է, նման առաջարկ հնչել է, իրենք դեմ չեն, բայց այդ առաջարկով ոգևորված էլ չեն։ ՀՀԴ խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանի կարծիքով, քանի դեռ հայկական կողմը կարողանում է վերահսկել իրավիճակը, խաղաղապահների տեղակայման անհրաժեշտություն չկա։ Դա կարող է իհարկե մտնել ինչ-որ երկրների քաղաքական շահերի մեջ, եւ դա ես նույնպես չեմ բացառում, որ այդպիսի ինչ-որ ծրագիր քննարկվի։ Ի վերջո մենք պետք է իմանանք, որ ամեն դեպքում ստեղծվել է մի նոր իրավիճակ այս ամենից հետո, որ պետք է միջազգային հանրությունը համապատասխան ստեղծված իրավիճակին այդ ամենայնիվ արձագանքի, եւ մենք հենց այդ ուղղությամբ էլ աշխատում ենք։ Սերժ Սարգսյանը Գերմանիայում հայտարարել էր, որ Հայաստանը կռվում է 80-ականների զենքով։ Ռուստամյանը վստահ է, ռազմատեխնիկայի համեմատությունը Հայաստանի օգտին չէ։ Ավելի լավ է այդպես ճիշտ գնահատենք, ինչ կա, եւ այդ առումով իրականության մեջ մեր զինատեսակները մոտավորապես հենց այդ ժամանակների համապատասխան կարողությունների իմաստով նույնն են կրեթե եղել, ուրեմն պետք է մենք վերանայենք մեր ամբողջ զորանոցը։ Հայաստանի կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի մոտ հարց է առաջացել, թե ինչով է զբաղվել պետությունը 20 տարի շարունակ։ Նա նաև հարցնում է, թե ինչու ամրապնդված չի եղել ռազմաճակատի առաջին գիծը։ Մենք պետք է հասկանանք, թե 20 տարվա մեջ ինչու մենք տեխնոլոգիապես հետ ընկանք Ադրբեջանից, ինչու մենք չունենք անօթաչու սարքեր։ Զուրաբյանը խոսելով խաղաղապահների տեղակայման մասին նշում է, որ այդ հարցը օրակարգում եղել է նաև 90-ականներին, սակայն հետո սառեցվել է, ինչպես է վերաբերում Հայազգային կոնգրեսը նման հնարավորությանը։ Միանշանակ մենք կողմ ենք եղել, որ եթե լինում է կարգավորում, ուրեմն պետք է լինեն խաղաղապահ զորքեր, դա ոչ ոք դեմ չի եղել երբևիցե։ Ավելին ասեմ, ինչի համար է դարվում, դա երաշխիք է գործողությունների չվերսկսման համար։ Բնականաբար ես ասում եմ, եթե ընդունվում է մեզ համար ընդունելի կարգավորման պլան, դրա անհրաժեշտ բաղադրիչը պետք է լինի իհարկե խաղաղապահ զորքերի տեղադրումը, առանց դրա ուղղակի ոչ մի պլան չի կարող գործել։